Քրիստոսից առաջ 10-րդ դար։ Մի կին անցնում է 2400 կիլոմետր անապատով, կրելով ավելի շատ ոսկի, քան թագավորների մեծ մասը կկուտակեր ողջ կյանքի ընթացքում։ Նա չի գալիս տարածքներ նվաճելու կամ ռազմական դաշինքներ կնքելու։ Նա գալիս է հարցեր տալու։ Եվ այն, ինչ տեղի է ունենում նրա Սողոմոնի միջ այդ գիշեր Երուսաղեմում, գծնի մի տոհմ, որը կանցնի 30 դարերի միջով կավարտվի միայն 1974 թվականին։ Նախքան տեսանյութը շարունակելը, ցանկանում եք զորացնել ձեր աղոթքի կյանքը օգնել մեր ալիքին աճել։ Ես պատրաստել եմ մի նյութ ավելի քան 50 հատուկ աղոթքներով, ձեզ առաջնորդելու համար։ Սեղմեք նկարագրության մեջ եղած հղմանը օգնեք մեր նախագծին տարածել Քրիստոսի խոսքը։ Պատկերացրեք տեսարանը։ Թվականը մոտավորապես Քրիստոսից առաջ 950-ն է։ Արաբական թերակղզու ծայր հարավում, որտեղ այսօր Եմենն է, գոյություն ունի մի թագավորություն, որը վերահսկում է հին աշխարհի ամենաարժեքավոր ապրանքը։ Դա ոսկին չէ։ Դա արծաթը չէ։ Դա կնդրուկն է։ Եվ այդ թագավորությունը կառավարող կինը հենց նոր տագնապալի լուրեր է ստացել Թամրին անունով մի վաճառականից, ով վերադարձել է Երուսաղեմ կատարած ճանապարհորդությունից, անհավանական թվացող պատմություններով։ Նա խոսում է մի թագավորի մասին, որի իմաստությունը գերազանցում է այն ամենը, ինչ նա երբեք լսել է, մի տաճարի մասին, որը հատակից մինչ առաստաղ պատված է ոսկով, մի արքունիքի մասին, որտեղ արծաթը դիտվում է որպես հասարակ քար։ Եվ նա, Սաբայի թագուհին, որի անունը Աստվածաշունչը երբեք չի հայտնում, բայց որին հետագա ավանդույթները կանվանեն Մաքեդա կամ Բիլքիս, որոշում է, որ պետք է տեսնի դա սեփական աչքերով։ Այն, ինչ նա անում է հաջորդիվ, մարտահրավեր է նետում իր ժամանակի ողջ քաղաքական-տնտեսական տրամաբանությանը։ Նա դեսպաններ չի ուղարկում։ Նա նվերներ չի ուղարկում սուրհանդակների միջոցով։ Նա ինքն է կազմում երբեք չտեսնված չափերի մի քարավան մեկնում ճանապարհորդության, որը կտի 2-ից 3 ամիս, անցնելով մոտ 65 կանգառ կնդրուկի ճանապարհի երկայնքով, հատելով անապատներ, որտեղ ջերմաստիճանը ցերեկը գերազանցում է 40 աստիճանը, իսկ գիշերը իջնում է մինչ 0-ի մոտ։ Եվ նա իր հետ տանում է 120 տաղանդ ոսկի, ինչը համարժեք է ավելի քան 4 տոննա մետաղի, ինչպես նա համեմունքներ այնպիսի քանակությամբ, որը նախկինում երբեք չէր տեղափոխվել Երուսաղեմ, թանկարժեք քարեր, որոնք ցանկացած արքայական գանձարան համեստ կթվացնեին։ Այս կինը դիվանագիտական այց չի կատարում։ Նա խաղադրույք է անում։ Ազդեցություն բացումը հաստատում է թագուհու որոշման թե նյութական վեհությունը, թե անձնական չափումը, հետաքրքրություն առաջացնելով նրա իրական դրդապատճառների վերաբերյալ։ Այժմ մի բան պետք է հստակ լինի այն մասին, թե ով էր այս կինը, որտեղից էր նա գալիս։ Սաբայի թագավորությունը, որը գտնվում էր ներկայիս Եմենի տարածքում, սովորական տարածք չէր։ Այն հին աշխարհի կնդրուկի արտրի նյարդային կենտրոնն էր, վերահսկելով մի արտրային ուղի, որը ձգվում էր ավելի քան 1900 կիլոմետր, այն լեռներից, որտեղ աճում էին կնդրուկի ծառերը, մինչ միջերկրական ծովի նավահանգիստները։ Հույներն ու հռոմեացիները այս տարածաշրջանն անվանում էին Արաբիա Ֆելիքսը երջանիկ Արաբիա, դա պատահական չէր։ Սաբացիները տիրապետում էին կնդրուկի զմուրսի մշակման, հավաքման տեղափոխման արվեստին։ Ապրանքներ, որոնք անհրաժեշտ էին կրոնական ծիսակատարությունների համար ողջ հին աշխարհում, եգիպտական տաճարներից մինչ բաբելոնյան զոհասեղաններ։ Մեկ միասապատ ուղտը տեղափոխում էր միջինը 240 կիլոգրամ ապրանք կարող էր օրական անցնել մինչ 48 կիլոմետր։ Եվ Սաբայի թագուհին ղեկավարում էր հարյուրավոր նման կենդանիներից բաղկացած քարավաններ։ Բայց նկատեք, թե ինչն է այս ուղղությունն էլ ավելի արտասովոր դարձնում։ Հետագա ասորեստանյան փաստաթղթերը բացահայտում են մի հետաքրքիր փաստ այդ ժամանակաշրջանի Արաբիայի մասին։ Կանայք էին կառավարում։ Քրիստոսից առաջ 9-ից 7-րդ դարերի միջ ասորեստանյան արձանագրությունները վկայում են առնվազն 8 արաբ թագուհիների մասին, որոնց անվանում էին արաբների թագուհիներ։ Նրանցից մեկը, Սամսին, ակնառու կերպով հիշատակվում է Թիգլաթ-Պալասար III-ի Սարգոն II-ի տարեգրություններում։ Սա նշանակում է, որ Սաբայի թագուհին անոմալիա չէր։ Նա կանացի առաջնորդության մի ավանդույթի մաս էր, որը գոյություն ուներ այդ տարածաշրջանում իր ժամանակներից շատ առաջ։ Եվ այս կինը սովոր հրամայելու հնազանդություն ստանալու պատրաստ էր անցնել անապատը, հանդիպելու մի մարդու, որի համբավը հասել էր իր ականջին։ Դիտարկեք իրավիճակը մյուս կողմից։ Երուսաղեմում Սողոմոնը թագավորում էր Իսրայելի վրա իր հզորության գագաթնակետին։ Նրա հայրը, Դավիթը, միավորել էր ցեղերը հիմնել մայրաքաղաքը։
Բայց հենց Սողոմոնն էր, որ Երուսաղեմը վերածեց հին աշխարհի ամենատպավորիչ քաղաքներից մեկի։ Տաճարը, որը նա կառուցեց Իսրայելի Աստծո համար, խլել էր 7 տարվա աշխատանք, ներգրավելով տասնյակ հազարավոր բանվորների։ Ներքին պատերը պատված էին Լիբանանի եղնափայտով ծածկված 600 տաղանդ մաքուր ոսկով, մոտ 22 տոննա մետաղ։ Սրբություն սրբոցը, տաճարի ամենասուրբ վայրը, յուրաքանչյուր չափսով 9 մետրանոց կատարյալ խորանարդ էր, ամբողջությամբ ոսկեպատ։ Ձիթենու փայտից պատրաստված 2 քերովբեներ, յուրաքանչյուրը 4.5 մետր բարձրությամբ նույնքան թերի բացվածքով, հսկում էին ուխտի տապանակը։ Եվ սա միայն տաճարն էր։ Արքայական պալատը, որը կոչվում էր Լիբանանի անտառի տուն, կառուցվել էր 13 տարում։ Դրա չափսերն ավելի մեծ էին, քան բուն տաճարինը։ Սողոմոնն ուներ 1400 մարտակարգ 12,000 ձի։ Նրա տարեկան եկամուտը ոսկով հասնում էր 666 տաղանդի, մոտավորապես 24 տոննա, ինչը ներկայիս արժեքով համարժեք է ավելի քան 10 միլիարդ դոլարի։ Աստվածաշունչը արձանագրում է, որ նրա թագավորության օրոք Երուսաղեմում արծաթը նույնքան սովորական էր, որքան քարերը։ Պալատի բոլոր բաժակները ոսկուց էին։ Ոչ մի արծաթ։ Արծաթը բավարար արժեք չուներ թագավորի սեղանի համար։ Պատկերացրեք սա։ Երբ Սաբայի թագուհին վերջապես հասավ Երուսաղեմ, նա չէր մտնում սովորական մի քաղաք։ Նա մտնում էր մի վայր, որն այդ պահին հավանաբար երկրագնդի ամենահարուստ վայրն էր։ Եվ նա իր հետ բերում էր մի կարողություն, որը ներկայացնում էր իր սեփական թագավորության հարստության զգալի մասը։ 120 տաղանդ ոսկի։ Երբեք չտեսնված քանակությամբ համեմունքներ։ Թանկարժեք քարեր։ Եվ ըստ մի ավանդության, բալասանի ծառի արմատ մի բույս, որը գոյություն ուներ միայն Սաբայում, որը նա մատուցում էր որպես եզակի, անկրկնելի նվեր, ի նշան այն մարդու մեծության ճանաչման, ում եկել էր տեսնելու։ Բայց ինչու նա եկավ։ Աստվածաշունչը տալիս է զարմանալիորեն պարզ պատասխան։ Նա եկավ նրան փորձելու դժվարին հարցերով։ Եբրայերեն տեքստն օգտագործում է հիդոտ բառը, որը նշանակում է առեղծվածներ կամ հանելուկներ։ Այս կինը, աշխարհի ամենաբարգավաճ թագավորություններից մեկի կառավարիչը, անցավ անապատը ոչ թե արտրային պայմանագրեր կնքելու կամ քաղաքական ամուսնություններ կազմակերպելու համար։ Նա եկավ հարցեր տալու։ Նա եկավ պարզելու, արդյոք Սողոմոնի իմաստությունն իրական էր, թե պարզապես քարոզչություն։ Եվ այստեղ ամեն ինչ հետաքրքիր է դառնում։ Աստվածաշունչը չի արձանագրում, թե որոնք էին այդ հարցերը։ Միայն ասում է, որ Սողոմոնը պատասխանեց դրանց բոլորին, թագավորի համար բացատրելու ոչ մի դժվար բան չկար։ Բայց հետագա հրեական ավանդույթները, հատկապես Թարգում Շենին Միդրաշը, պահպանել են այդ հանելուկներից մի քանիսը։ Դրանցից մեկն այսպիսին էր. Ես գալիս եմ հողից, թափվում եմ ջրի պես, եթե սխալ վարվեն, այրում եմ տունը։ Ինչ եմ ես։ Սողոմոնը պատասխանեց. Նավթ։ Մեկ այլ հարց. Երբ ուժեղ քամիներ եմ փչում, ես ծրվում եմ եղեգի պես։ Փառք եմ բերում հարուստներին ամոթ, աղքատներին։ Փառք, մեռածներին ամոթ, ողջերին։ Ուրախություն, թռչուններին վախ, ձկներին։ Ինչ եմ ես։ Պատասխանն էր քթան, կտավատ, որն օգտագործվում էր հարուստների համար շքեղ հագուստներ, մեռածների համար պատանքներ, հանցագործներին կապելու համար, պարաններ, ձկնորսական ցանցեր պատրաստելու համար։ Սրանք հասարակ հարցեր չէին։ Սրանք հանրագիտարանային գիտելիքների, տրամաբանելու կարողության, բնական աշխարհի մարդկային հասարակությունների ըմբռնման փորձություններ էին։ Եվ Սողոմոնը պատասխանեց բոլորին։ Բայց թագավորի իմաստությունը դրսևորվում էր ոչ միայն խոսքերով։ Թագուհին դիտեց ամեն ինչ։ Ուտելիքը նրա սեղանին։ Նրա պաշտոնյաների կազմակերպվածությունը։ Ծառաների հագուստը։ Մատրվակների սպասարկման ձը։ Ողջակեզները, որ նա մատուցում էր տաճարում։ Եվ աստվածաշնչյան տեքստն օգտագործում է մի նշանակալից արտահայտություն նրա արձագանքը նկարագրելու համար։ Եբրայերենում ասվում է, որ նրա մեջ այլս ռուախ չմնաց։ Ռուախ բառը կարող է նշանակել ոգի, շունչ կամ քամի։ Սովորական թարգմանությունն այն է, որ նա շունչը կորցրեց։ Բայց իմաստն ավելի խորն է։ Նրա մեջ ինչ-որ բան դատարկվեց տեսածից։ Նրա ողջ նախկին փորձը, մեծության իմաստության նրա ողջ ըմբռնումը պետք է վերակազմավորվեր, տեղավորելու համար այն, ինչի ականատեսն էր դառնում։ Այնուհետ նա արեց իր հայտարարությունը։
Խոսքերը, որոնք դուրս եկան նրա բերանից, պահպանված են թե թագավորաց առաջին գրքի 10-րդ գլխում, թե մնացորդաց երկրորդ գրքի 9-րդ գլխում, արժանի են ուշադիր քննության։ Նա ասաց, որ իր երկրում լսել էր Սողոմոնի ձեռքբերումների իմաստության մասին, բայց չէր հավատացել պատմություններին, մինչ չտեսավ սեփական աչքերով։ Եվ հետո ավելացրեց մի արտասովոր բան. Ինձ նույնիսկ կեսը չէր պատմվել։ Իմաստությամբ հարստությամբ դու շատ ավելին ես, քան այն, ինչ ես լսել էի։ Նույնիսկ կեսը։ Այս կինը վերահսկում էր հին աշխարհի խոշորագույն արտրային ուղիներից մեկը։ Նա հասանելիություն ուներ վաճառականների տեղեկություններին, ովքեր ճանապարհորդում էին Սաբայից մինչ Եգիպտոս, Միջագետքից մինչ Հնդկաստան։ Նրա տեղեկատուները լավագույնն էին, որ փողով կարելի էր գնել։ Եվ այնուամենայնիվ, երբ նա հասավ Երուսաղեմ, պարզեց, որ իր ողջ հետախուզությունը, իր բոլոր զեկույցները ներկայացնում էին իրականության կեսից էլ պակասը։ Բայց այցը չավարտվեց հայտարարություններով։ Տեղի ունեցավ նվերների փոխանակում, որն արժանի է մանրամասն վերլուծության։ Թագուհին Սողոմոնին տվեց 120 տաղանդ ոսկի, երբեք չտեսնված քանակությամբ համեմունքներ, թանկարժեք քարեր։ Աստվածաշնչյան տեքստը հատուկ շեշտում է համեմունքները, նշելով, որ Երուսաղեմ այլս երբեք չհասան այնպիսի առատությամբ համեմունքներ, ինչպիսիք Սաբայի թագուհին տվեց Սողոմոն թագավորին։ Սա հռետորական չափազանցություն չէր։ Կնդրուկն ու զմուրսը ապրանքներ էին, որոնք աճում էին միայն շատ յուրահատուկ տարածաշրջաններում, հիմնականում Արաբիայի հարավում Սոմալիի ափին։ Սաբան վերահսկում էր այդ շուկան։ Եվ թագուհին հանձնում էր մի քանակություն, որը սովորաբար կբաշխվեր տարիների արտրի ընթացքում։ Փոխարենը Սողոմոնը թագուհուն տվեց այն ամենը, ինչ նա ցանկացավ խնդրեց, բացի այն ամենից, ինչ տվեց նրան իր արքայական առատաձեռնությունից։ Աստվածաշնչյան տեքստի այս նախադասությունը հետաքրքրաշարժ է։ Ինչ նա ցանկացավ։ Ինչ նա խնդրեց։ Աստվածաշունչը չի հստակեցնում։ Բայց նախադասությունը հուշում է, որ եղել են զրույցներ, բանակցություններ, արված-կատարված խնդրանքներ։ Եվ հետո նա մեկնեց, իր շքախմբով վերադառնալով իր երկիրը։ Այստեղ աստվածաշնչյան պատմությունն ավարտվում է։ Բայց պատմությունները այն մասին, թե իրականում ինչ տեղի ունեցավ Սողոմոնի Սաբայի թագուհու միջ, նոր են սկսվում։ Եթովպական ավանդույթը, որը պահպանված է Կեբրա Նագաստ-ում, թագավորների փառքի գիրք, որը գրվել է 14-րդ դարում, բայց հիմնված է շատ ավելի հին ավանդույթների վրա, առաջարկում է դրամատիկորեն ընդլայնված պատմություն։ Ըստ այդ տեքստի, թագուհին, որն այստեղ կոչվում է Մաքեդա, 6 ամիս մնաց Երուսաղեմում, սովորելով Սողոմոնից։ Նրա այցի վերջին գիշերը Սողոմոնը պատրաստեց մի խնջույք, հատուկ համեմված կերակուրներով թագուհուն ջուր չառաջարկեց։ Նա խոստացել էր ոչինչ չվերցնել նրա տնից առանց թույլտվության։ Կեսգիշերին, անտանելի ծարավից դրդված, նա վեր կացավ ջուր խմելու։ Սողոմոնը դիմակայեց նրան, մեղադրելով խոստումը դրժելու մեջ։ Որպես փոխհատուցում, նա համաձայնեց պառկել նրա հետ։ Այս պատմությունը լուրջ հարցեր է առաջացնում համաձայնության վերաբերյալ, որոնք ժամանակակից ընթերցողները չեն կարող անտեսել։ Բայց եթովպական տեքստը արդյունքը ներկայացնում է որպես դրական։ Մաքեդան հղիացավ։ Վերադարձավ Սաբա ծնեց մի որդի, Մենելիք անունով, որը արաբերեն նշանակում է իմաստունի որդի։ Երբ Մենելիքը մեծացավ, ճանապարհորդեց Երուսաղեմ հանդիպելու իր հորը։ Սողոմոնն այնքան տպավորված էր նրանով, որ ցանկացավ, որ նա մնա կառավարի Իսրայելը։ Բայց Մենելիքը պնդեց վերադառնալ իր երկիրը իր մոր մոտ։ Եվ այստեղ պատմությունը անսպասելի ընթացք է ստանում։ Ըստ Կեբրա Նագաստ-ի, երբ Մենելիքը հեռացավ Երուսաղեմից, նա մենակ չէր։ Նրան ուղեկցում էին Իսրայելի քահանաների ազնվականների անդրանիկ որդիները։ Եվ նրանցից մեկը, քահանայապետի որդին, իր հետ վերցրեց ուխտի տապանակը, այն փոխարինելով կրկնօրինակով։ Երբ Սողոմոնը պարզեց դա, տեսավ մի երազ, որտեղ Աստված ասում էր նրան չհետապնդել տապանակը, քանի որ աստվածային կամքն էր, որ այն լքի Երուսաղեմը։ Տապանակի տեղափոխումը խորհրդանշում էր աստվածային բարեհաճության տեղափոխումը Իսրայելից Եթովպիա։ Այս պատմությունը հիմք հանդիսացավ մարդկության պատմության ամենաերկարատ հարստություններից մեկի համար։ Եթովպիայի Սողոմոնյան հարստությունը, որը պնդում էր, թե սերում է անմիջապես Սողոմոնից Մաքեդայից Մենելիքի միջոցով, կառավարեց երկիրը փոքր ընդհատումներով գրեթե 3000 տարի։ Այս տոհմի վերջին կայսրը, Հայլե Սելասիեն, ով իրեն հռչակում էր Մենելիքի 110-րդ սերունդը, գրում էր Հուդայի ցեղի հաղթող առյուծ Տիտղոսը։
Նա գահընկեց արվեց 1974 թվականին, վերջ դնելով մի դինաստիական գծի, որը ենթադրաբար սկսվել էր Երուսաղեմում այդ գիշեր։ Բայց այս պատմության ո՞ր մասն է իրական։ Հնագետներն ու պատմաբանները տասնամյակներ շարունակ վիճել են այս հարցի շուրջ։ Երկար ժամանակ Քրիստոսից առաջ 10-րդ դարում Հարավային Արաբիայի Իսրայելի միջ արտրի ուղղակի ապացույցների բացակայությունը շատ գիտնականների դրդեց կասկածի տակ դնել աստվածաշնչյան պատմության պատմականությունը։ Ոմանք պնդում էին, որ Սաբայի թագավորությունը ի հայտ է եկել Սողոմոնի թագավորությունից միայն մոտ 150 տարի անց։ Այլոք ենթադրում էին, որ ողջ պատմությունը հետագա հորինվածք էր Սողոմոնի թագավորությունը փառաբանելու համար։ Այնուհետ եկան վերջին հայտնագործությունները։ 2012 թվականին Երուսաղեմում Տաճարի լեռան Դավթի քաղաքի միջ ընկած Օֆել տարածքում պեղումների ժամանակ հնագետ Էյլաթ Մազարը գտավ մի փոքրիկ արձանագրություն, ընդամենը 7 տառով։ Տարիներ շարունակ գիտնականները ենթադրում էին, որ այն գրված է քանաներենով։ Բայց 2023 թվականին Բեն-Գուրիոն համալսարանից Դանիել Վայնստուբը առաջարկեց մի հեղափոխական մեկնաբանություն։ Արձանագրությունը գրված էր սաբայերենով, Հարավային Արաբիայի Սաբայի թագավորության լեզվով։ Եվ այն թվագրվում էր Քրիստոսից առաջ 10-րդ դարով, հենց Սողոմոնի թագավորության ժամանակաշրջանով։ Արձանագրության բառերից մեկը, ըստ Վայնստուբի, լադանն է, անուշահոտ խեժի մի տեսակ։ Արձանագրությունը կարծես թե արվել է Երուսաղեմի մոտակայքում պատրաստված կերամիկական սափորի վրա, նախքան այն հնոցում թրծելը այտաքաղաքից ինչ-որ մեկի կողմից, ով կապված էր կնդրուկի մատակարարման հետ։ Սա նշանակում է, որ սաբայերեն խոսող մարդիկ ներկա են եղել Երուսաղեմում, Սողոմոնի թագավորության օրոք ներգրավված են եղել կնդրուկի առտրում։ Այս հայտնագործությունը չի ապացուցում, որ Սաբայի թագուհին այցելել է Սողոմոնին։ Բայց այն ապացուցում է, որ Երուսաղեմի Սաբայի թագավորության միջ արտրային մշակութային կապեր գոյություն են ունեցել աստվածաշնչյան ժամանակաշրջանում։ Այլ հնագիտական ապացույցներ հաստատում են այս պատկերը։ Դարչինի հետքեր են հայտնաբերվել Փյունիկյան կավե սրվակների մեջ իսրայելական ափամերձ հարթավայրի 3 վայրերում, որոնք թվագրվում են Քրիստոսից առաջ 10-րդ դարով։ Սա հուշում է, որ Հարավային Ասիայի հետ արտրային ուղիները գոյություն են ունեցել շատ ավելի վաղ, քան նախկինում կարծում էին։ Իսկ դարչինը այն ապրանքներից էր, որոնք ճանապարհորդում էին կնդրուկի ճանապարհով։ Բայց թերս ամենահետաքրքիր հարցը ոչ թե այն է, թե արդյոք Սաբայի թագուհին գոյություն է ունեցել, այլ այն, թե ինչու է Աստվածաշունչը պատմում նրա պատմությունը հենց այս ձով։ Մտածեք գրական համատեքստի մասին։ Թագուհու այցը հայտնվում է Թագավորաց առաջին գրքի 10-րդ գլխում, անմիջապես այն գլուխներից հետո, որոնք նկարագրում են Սողոմոնի տաճարի պալատի կառուցումը, անմիջապես այն համարից առաջ, որը հայտնում է Սողոմոնի տարեկան եկամուտը ոսկով։ Թագուհին հանդես է գալիս որպես արտաքին վկա, Իսրայելից դուրս գտնվող մի ձայն, որը հաստատում է թագավորի մեծությունը։ Նա գալիս է, տեսնում է, շունչը կորցնում է, խոստովանում է, որ իրեն նույնիսկ կեսը չէր պատմվել, մատուցում է շքեղ նվերներ, ստանում է այն, ինչ ցանկանում է, հեռանում է։ Սա վավերացման պատմություն է։ Բայց կան ավելի խորը շերտեր։ Թագուհին գալիս է հեթանոսական թագավորությունից։ Նա պաշտում է արը, լուսինը, աստղերը, ինչպես սովորական էր Հարավային Արաբիայում այդ ժամանակաշրջանում։ Եվ երբ նա հասնում է Երուսաղեմ, նա ոչ միայն ճանաչում է Սողոմոնի իմաստությունը։ Նա օրհնում է Իսրայելի Աստծուն։ Օրհնյալ լինի Տերը, քո Աստվածը, ասում է նա, որը հավանեց քեզ նստեցրեց Իսրայելի գահին։ Քանի որ Տերը հավիտյան սիրում է Իսրայելին, նա քեզ թագավոր կարգեց, որպեսզի արդարություն իրավունք անես։ Արդյոք սա դարձի գալ է։ Տեքստը հստակ չէ։ Բայց մի հեթանոս կառավարիչ ճանաչում է Իսրայելի Աստծուն որպես Սողոմոնի իմաստության հաջողության աղբյուր։ Եվ սա տեղի է ունենում Սողոմոնի թագավորության գագաթնակետին, նախքան նրա բարոյական անկումը, նախքան նրա օտարազգի կանայք կշեղեին նրա սիրտը դեպի այլ աստվածներ։ Հեգնանքը կործանարար է։ Թագավորաց առաջին գրքի 11-րդ գլխում, Սաբայի թագուհու պատմությունից անմիջապես հետո, տեքստը բացահայտում է, որ Սողոմոնը սիրեց բազմաթիվ օտարազգի կանանց, այդ թվում Մովաբացի, Ամոնացի, Էդոմացի, Սիդոնացի, Քետացի կանանց այն ազգերից, որոնց մասին Տերն ասել էր իսրայելացիներին, որ չամուսնանան նրանց հետ։ Եվ այդ կանայք շեղեցին նրա սիրտը դեպի այլ աստվածներ։ Մարդը, որի իմաստությունը թագուհուն ձգել էր անապատի միջով, կորցրեց հենց այդ նույն իմաստությունը այլ օտարազգի կանանց պատճառով։ Բայց Սաբայի թագուհին չի անհետանում Աստվածաշնչից։
Նա նորից հայտնվում է ավելի քան 900 տարի անց Հիսուսի խոսքերում։ Մատթեոսի ավետարանի 12-րդ գլխի 42-րդ համարում Հիսուսը դիմակայում է փարիսեցիներին օրենսգետներին, ովքեր նշան են խնդրում։ Եվ նա ասում է մի արտասովոր բան. Հարավի թագուհին դատաստանի օրը վեր կկենա այս սերնդի հետ կդատապարտի սրան, որովհետ նա երկրի ծայրերից եկավ Սողոմոնի իմաստությունը լսելու, ահա այստեղ Սողոմոնից մեծը կա։ Նկատեք, թե ինչ է անում Հիսուսը։ Նա օգտագործում է Սաբայի թագուհուն որպես անկեղծ հավատքի օրինակ։ Նա եկավ երկրի ծայրերից։ Անցավ ավելի քան 2000 կիլոմետր անապատ։ Բերեց մի կարողություն նվերներ։ Այդ ամենը իմաստություն լսելու համար։ Իսկ Հիսուսի ժամանակակիցները, ովքեր իրենց աչքերի առջ ունեին Սողոմոնից ավելի մեծին, հրաժարվում էին լսել։ Թագուհին դառնում է վկա ընդդեմ Իսրայելի։ Սա այն օրինաչափությունն է, որն անցնում է ողջ աստվածաշնչյան պատմության միջով։ Դրսի մարդիկ, օտարները, հեթանոսները ճանաչում են այն, ինչ Աստծո սեփական ժողովուրդը հաճախ չի կարողանում տեսնել։ Ռախաբը, Երիքովի պոռնիկը, Հռութը, Մովաբացին, Արելքի մոքերը, ովքեր եկան երկրպագելու մանուկ Հիսուսին, և Սաբայի թագուհին, ով անցավ անապատը հարցեր տալու համար։ Բայց կա այս պատմությանս մեկ չափում, որն արժանի է խորհրդածության։ Կնդրուկի ճանապարհը, որով թագուհին անցավ Երուսաղեմ հասնելու համար, պարզապես արտրային ուղի չէր։ Այն մշակութային, կրոնական մտավոր փոխանակման մի միջանցք էր, որը կապում էր քաղաքակրթությունները ավելի քան 1500 տարի, Քրիստոսից առաջ երկրորդ հազարամյակից մինչ Քրիստոսից հետո 6-րդ դարը։ Այդ ուղիով ճանապարհորդում էին ոչ միայն համեմունքներ ոսկի, այլ գաղափարներ, հավատալիքներ, ավանդույթներ։ Այդ ուղու երկայնքով գտնվող քաղաքները, ինչպիսին էր Մարիբը, Սաբայի մայրաքաղաքը, զարգացրել էին ոռոգման բարդ համակարգեր, մոնումենտալ ճարտարապետություն, սեփական գիր։ Մարիբի ամբարտակը, հնագույն ճարտարագիտության հրաշալիքներից մեկը, ուներ 680 մետր երկարություն, 16 մետր բարձրություն, ոռոգելով 96 քառակուսի կիլոմետր տարածք կերակրելով 50,000 մարդու։ Երբ այս ամբարտակը փլուզվեց մոտավորապես 570 թվականին, Սաբայի թագավորությունը կործանվեց։ Եվ նրա հետ անհետացավ մի ողջ աշխարհ։ Քաղաքները լքվեցին։ Տաճարները վերածվեցին ավերակների։ Գիրը մոռացվեց։ Բուն կնդրուկի ճանապարհը կորցրեց իր նշանակությունը, երբ Կարմիր ծովով անցնող ծովային ուղիները դարձան ավելի արդյունավետ։ Այն ամենը, ինչ մնաց, ավերակներն էին անապատում սուրբ տեքստերում պահպանված պատմությունները։ Բայց Սաբայի թագուհու պատմությունը գոյատեց։ Այն գոյատեց եբրայական աստվածաշնչում։ Գոյատեց Նոր Կտակարանում։ Գոյատեց Ղուրանում, որտեղ նա հայտնվում է որպես անանուն թագուհի, ով դիմակայում է Սողոմոնին, ի վերջո հնազանդվում Ալլահին։ Գոյատեց Միդրաշի թարգումի հրեական ավանդույթն։ Երում։ Գոյատեց եթովպական Գեբրա Նագաստում։ Գոյատեց վերածննդի նկարներում, բարոկկո օպերաներում, Հոլիվուդի ֆիլմերում։ Կինը, որի անունը Աստվածաշունչը երբեք չի հիշատակում, դարձավ արմատյան արվեստի ամենաշատ պատկերված կերպարներից մեկը։ Ինչո՞վ։ Թերս այն պատճառով, որ նրա պատմությունը դիպչում է ինչ-որ համընդհանուր բանի։ Իմաստության որոնումը։ Պատրաստակամությունը անցնելու անապատներ, թե բառացի, թե փոխաբերական պատասխաններ գտնելու համար։ Խոնարհությունը, ճանաչելու մեծությունը, երբ հանդիպում ենք դրան։ Եվ ողբերգությունը, գիտակցելու, որ նույնիսկ ամենաիմաստունները զերծ չեն անկումից։ Սողոմոնը սկսեց իր թագավորությունը, Աստծուց իմաստություն խնդրելով։ Նա չխնդրեց հարստություն, ոչ երկար կյանք, ոչ էլ իր թշնամիների մահը։ Նա խնդրեց մի սիրտ, որն ընդունակ է զանազանել բարին ու չարը, Աստծո ժողովրդին կառավարելու համար։ Եվ Աստված գոհ մնաց այդ խնդրանքից։ Տվեց նրան ոչ միայն իմաստություն, այլ հարստություն պատիվ, ինչպիսին ոչ մի թագավոր չէր ունեցել նրանից առաջ կամ հետո։ Սաբայի թագուհին ականատես եղավ այդ խոստման կատարմանը։ Նա տեսավ իմաստությունը գործողության մեջ։ Նա տեսավ կուտակված հարստությունը։ Նա տեսավ պատիվը, որը ճանաչված էր նույնիսկ երկրի ծայրերում։ Բայց իմաստությունը բավարար չեղավ։ Սողոմոնն իր օրերն ավարտեց երկփեղկված սրտով, պաշտելով իր օտարազգի կանանց աստվածներին, կառուցելով զոհասեղաններ Աստարտեի մողոքի համար Երուսաղեմի շրջակա լեռների վրա։ Թագավորությունը, որը նա միավորել էր, բաժանվեց նրա մահից հետո։ Նրա որդի Ռոբովամը կորցրեց 12 ցեղերից 10-ը։
Եվ Սողոմոնի մահից 5 տարի անց Եգիպտոսի փարավոն Սիսակը ներխուժեց Երուսաղեմ, տարավ տաճարի գանձերը, այն նույն գանձերը, որոնք Սաբայի թագուհուն շնչահեղձ էին արել։ Համեմունքները սպառվեցին։ Ոսկին թալանվեց։ Ոսկե վահանները, որոնք պատրաստել էր Սողոմոնը, փոխարինվեցին բրոնզե վահաններով։ Եվ փառքն անցավ։ Բայց խոսքերը մնացին։ Եվ այդ խոսքերի մեջ են Սաբայի թագուհու խոսքերը, որոնք արձագանքում են հազարամյակների միջով։ Երանի քո ծառաներին, որոնք շարունակ կանգնած են քո առջ, լսում են քո իմաստությունը։ Նա խոսում էր Սողոմոնի մասին։ Բայց Հիսուսն այդ խոսքերը վերագրեց իրեն, հայտարարելով, որ Սողոմոնից ավելի մեծն է այնտեղ։ Եվ հետությունը պարզ է, եթե թագուհին անցավ անապատը լսելու մի թագավորի իմաստությունը, ով ի վերջո պիտի ընկներ, որքան ավելի մենք պետք է փնտրենք նրան, ում իմաստությունը չի ձախողվում։ Այսօր Եթովպիայի Աքսում քաղաքում գոյություն ունի մի եկեղեցի, որը կոչվում է Սուրբ Մարիամ Սիոնի եկեղեցի։ Ըստ եթովպական ավանդույթի, հենց այնտեղ է պահվում ուխտի տապանակը, որը բերվել է Մենելիքի կողմից 3000 տարի առաջ։ Միայն մեկ վանական է նշանակված ողջ կյանքում հսկելու տապանակը։ Նա չի կարող դուրս գալ եկեղեցու բակից։ Ոչ ոք չի կարող ներս մտնել տապանակը տեսնելու համար։ Ավանդույթը պահպանվում է, նույնիսկ եթե ժամանակակից պատմաբանները այն համարում են միջնադարյան լեգենդ, առանց պատմական հիմքի։ Բայց թերս դա չէ էականը։ Թերս էականն այն է, որ մի պատմություն թագուհու մասին, ով անցավ անապատը հարցեր տալու համար, շարունակում է հարցեր տալ մեզ։ Այն մասին, թե ինչի միջով ենք մենք պատրաստ անցնել իմաստության որոնումներում։ Այն մասին, թե ինչ ենք մենք ճանաչում, երբ գտնում ենք այն։ Այն մասին, թե ինչ ենք անում դրա հետ հետո։ Թագուհին վերադարձավ տուն։ Աստվածաշունչը նրա մասին այլս ոչինչ չի ասում։ Արդյոք նա որդի ունեցավ Սողոմոնից, արդյոք նա դարձի եկավ Իսրայելի Աստծուն, արդյոք նա իր օրերն ավարտեց խաղաղության մեջ, թե խռովության, Սուրբ տեքստը չի հայտնում։ Նա մտնում է պատմության մեջ կիսաստղի պես, պայծառ ու կարճատ, նորից անհետանում է դեպի երկրի ծայրերը, որտեղից եկել էր։ Բայց նա թողեց մի վկայություն։ Ինձ նույնիսկ կեսը չէր պատմվել։ Եվ թերս սա է վերջնական ուղերձը։ Որ որքան էլ փնտրենք, որքան էլ հարցնենք, որքան էլ հեռու ճանապարհորդենք, Աստծո իրականությունը միշտ կգերազանցի մեր սպասելիքները։ Իմաստությունը, որը մենք կարծում ենք, թե գտել ենք, միայն սկիզբն է։ Հարստությունը, որը մենք կարծում ենք, թե տեսել ենք, միայն ստվերն է։ Եվ թագավորը, ում թագուհին եկել էր ճանաչելու, միայն նախատիպն էր նրա, ով պիտի գար հետո նրա, ում մասին Հիսուսն ասաց, որ ավելի մեծ է։ Սողոմոնի Սաբայի թագուհու գիշերը մնում է առեղծվածով պարուրված։ Աստվածաշունչը զուսպ է։ Հետագա ավանդույթները լրացնում են լռությունը սիրով, գայթակղության, որդիների հարստությունների պատմություններով։ Բայց այն, ինչ մենք հաստատ գիտենք, սա է. մի կին եկավ հեռվից հարցեր տալու համար, գտավ պատասխաններ, որոնք նրան շնչահեղձ արեցին, ճանաչեց այդ իմաստության աստվածային աղբյուրը, հանձնեց իր ունեցած լավագույնը, հեռացավ փոխված։ Եվ նրա վկայությունը անցավ դարերի միջով, հասնելու մեզ, որպես լուր հրավեր, անելու նույնը։